Հետախույզի օրագիրը, հետախուզա դիվերսիոն առաջին ջոկատի հիմնադիր և հրամանատար Վովա Վարդանովի հեղինակային հաղորդումը միայն լրատվական ռադիոյի եթերում։ Ողջույն հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, դուք լսում եւ դիտում եք Հետախույզի օրագիրը հաղորդաշարը, ես Գարեգին Խումարյանն եմ, որոշեցի խառնվել հրամանատար Վարդանովի հաղորդման այս անգամ, ողջույն Վովա։ Ողջույն։ Ասեմ, ինչի եմ որոշել խառնվել, որովհետեւ մի քանի հարց ունեմ, որոնք ինձ տանջում են ու վստահ եմ հեղինակը ունի այդ հարցերի պատասխանը։ Աֆրին, հա, ամենա ճանաչելի դարձած տեղանուն ժամանակակից մեդիա դաշտում, բոլորն Աֆրինի մասին են խոսում, ով չգիտեմ ինչ հրաշքով բաց է թողել, դա Աֆրինը, դա Սիրիայի հյուսիսում գտնվող մի տարածաշրջան է, որտեղ թուրքական բանակն է մտել եւ աշխատում հիմա, այսինքն վերացականանալով բազմաթիվ օբյեկտիվ հանգամանքներից խախտվել է պետական սահման, մեր հակառակորդի զորքը, մեր պոտենցիալ հավանական առաջիկա հակառակորդի զորքը հայտնվել է այնտեղ։ Հիմա ինձ հետաքրքրում է հետևյալը, Վովա, հայ-թուրքական սահմանը պահելու համար, հաշվի առնելով ռելիեֆը, հաշվի առնելով կոնֆիգուրացիան, հաշվի առնելով այն նրբությունները, որոնց դուք տիրապետում եք, ես չէ, որքան մարդ է պետք այդ սահմանը անառիկ պահելու համար, այն ուժերի համար, որոնք թուրքերի կողմից նախատեսված են այդ սահմանն անցնելու համար, խոսքը հայ-թուրքական սահմանի մասին։ Հաշվի առնելով, որ Արաքսի ձորը դա Լեռնային գետի ձոր է, ու իր վրա պանտոնն է, ասենք, այդ տերեպրավան, չգիտեմ, հասկանալի։ Պանտոնային կամուրջներ, այդպես են ասում, կարծում եմ, անցումներ, չգիտեմ, գետանցումներ։ Ուրեմն այդ այնքան էլ հեշտ չի այդտեղ կառուցելու, մի քանի կետ կա, որտեղ թուրքական զորքերը կկարողանա հաղթահարել, այտենց պատնեշ, որ այդ գետն է հանդիսանում։ Մոտ մի հատ գերմանական դիվիզիայի չափով 14-15 հազար հոգի, 1.5 դիվիզիա սովետական։ Այսինքն, եթե մենք ունենում ենք լիարժեք 14-15 հազար հոգի մարդ հայ-թուրքական սահմանի վրա, մենք այդ խնդիրը համարում ենք փակված, թուրքը երկար ծանր թեթև կանի ու պարզապես չի գա, ճիշտ եմ հասկանում։ Այդ մի դիվիզիան համազորային, այսպես ասած, իր օժանդակող ուժերով, դրանքից սահմանապահ զորքեր, դրանքից ոստիկանական ուժեր, որոնք ասենք թիկունքը կպահեն, դրանքից ռեզերվը, որը ասենք կորուստները կփակի ու անհրաժեշտության դեպքում կձևավորվի հարվածող բռունցքներ հակահարված հասցնելու համար համապատասխան, ասենք, արտիլերիա, ասենք, ոչ բան մեր չափանիշներով ասած ստրատեգիական արտիլերիա, ավիացիա, եթե հնարավոր է այդ դեպքում, այո, մեկ դիվիզիա գերմանական կամ 1.5 սովետական դիվիզիա 15,000 հոգի օժանդակողներով կրկնակի ռեզերվով, որ հաշվենք, շատ ավելի շատ իհարկե, բայց առաջի այդ բանը հարձակվողական իրենց այդ պարիվը կայնացնելու համար սահմանապահ զորքերը իհարկե ի զորը չեն դա անել, իրենք ուրիշ խնդիրներ են լուծում, բայց իրենք հետ քաշվելով միանալով հիմնական ուժերին, մոտ 1.5 դիվիզիայով դա հնարավոր է։ Այդ ռեսուրսներին մենք դեռ կվերադառնանք, Վովա, մեր նախնական զրույցի ժամանակ դուք խոսում էիք այդ հավանական պատերազմի թաթերաբեմի առանձնահատկությունների մասին, որ դա այնտեղը չի, որտեղ ֆիզիկապես հնարավոր է օգտագործել այդ տասնակի գերակայությունը մարդկային ռեսուրսի տեսանկյունից, կխնդրեի մի փոքր ռադիոլսողների համար էլ բացատրեիք։ Դե բանը, երրորդ դաշտային բանակն է կանգնած մեր առջև, դա թուրքական այն բանակն է, որ դեռ սովետի ժամանակ ինքը նախատեսված էր Վրաստանի մի մասը մտնելու և Հայաստանի Հանրապետություն մտնելու տարածք, նաև Նախիջևան, կողքից ուներ ուժանդակող հարվածային բանակներ, որը Սևծովի և Կասպից ծով էր դուրս գալու, այդ ծովի ափերով առաջ էր գնում, երկրորդ գիծը, ոնց որ ասած, երկրորդ դաշտային, ցենց գլոբալն էլ բանի խնդիրներ չունի թուրքական բանակը, որովհետև սովետ որպես այդպեսի չկա, ինքը առանձին աշխատում է երկրներից մեկի հետ դաշնակցային, մեկի հետ կիսադաշնակցային հարաբերությունների մեջ, պաստորեն իր առջև կանգնած միակ պատնեշը դա հայերն են, Հայաստանի Հանրապետությունն է,
Արցախի Հանրապետությունը ընդհանուր առմամբ Հայաստան երկիրը, որը պահպանվել է մեր տիրապետության տակ։ Այդ պատնեշը հաղթահարելու համար թուրքերին երրորդ դաշտային բանակը բավարար է թվում ու կարա այդպես լինի, եթե մենք ասենք մի քիչ ավելի լուրջ չնայենք այդ վտանգին։ Նկատի ունեմ, ռուսների ներկայությունը չպիտի մեզ ոչ մի ձևով թուլացնի, հանգստացնի, թե մենք մտածենք ռուսը պատասխան հարված կհասցնի, եթե ռուսական զորքերին խփեն, մի գուցե։ Գուցե հասցնի, գուցե չէ։ Ես խնդրեմ մի ուրիշ բանի վրա կենտրոնանանք։ Այդ հատվածը Մերձարաքսյան ու Մերձախուրյանյան, ասենք այսպես, իր աշխարհագրական բնական պարամետրերով, այդ տարածքի վրա ինչ ծավալի զորամիավորումները առհասարակ հնարավոր մարտի մեջ դնել։ Չէ՞ որ այդ 100 հազար այդտեղ, ես ինչի թվում, որ կարող է այդտեղ կռվել, այդ նեղ տեղերում։ Կարող է, եթե դա լիներ, ասենք, միջնադար, եթե լիներ առաջի աշխարհամարտ, երբ որ զենքը կոնկրետ հերավորության վրա էր խոցում, ասենք, հրազենը կոնկրետ հերավորության վրա, ասենք, խոցելու հնարավորություն ուներ, ասենք, հրետանին, հիմա հրետանու զորությունն ա ուժեղացել, հերահարությունն ա ուժեղացել, բացի դրանից, ասենք, զինվորի ձեռքի զենքն էլ ավելի լավ է աշխատում, քան սրանից 100 տարի առաջ։ Եվ այսօրով մեծ մարդկանց խմբավորումներ ձևավորել են հատվածում, որտեղ դու հեշտությամբ կհաղթահարես մի քանի տասնյակ կիլոմետր և կոչնչացնես այդ խմբավորված զորքը, դա անհետետություն կլինի, իսկ թուրքին ինչ ասես կարելի ասել, բացի ապուշ լինելուց, ինքը ապուշ չի։ Այսինքն մենք այդ ֆրոնտի վրա տանից տեղից հեռու գործ ենք ունենալու 30-35 հազարանոց առաջին Շարասյան հետ, ասենք այսպես։ Առաջի, այո, առաջի Շարասյունը կլինի մոտ այդ 1-3 հարաբերությունը, ինչ որտեղ ստանդարտ է, ու այդ զորքերում լինելու կաղապարված սխալ է, պատերազմի դաշտում, բայց այդ կաղապարված է ցանկացած մարդ, նաև զորավարները 1-3 հարաբերություններով իրենք կփորձենք դրողեն, երկրորդ ալիքը մոտելի այդքան կլինի, երրորդ ալիքը հաշվի առնելով, որ իրանց երրորդ դաշտային բանակը միջև 100,000 մարդ ունի, իրանց մոտ ռոտացիաներ են լինում, հիմա երկրորդ դաշտային բանակն է ավելի ուժեղացվում, չի բացառվում, երրորդ դաշտային բանակից որոշ զորքի մաս, ասենք, տեղաշարժվել է սիրիական կամ իրաքյան, ասենք, սահմանի մոտ, բայց հիմնականում մոտավորապես մինչև 100,000-անոց, ասենք, զորամիավորում է երրորդ դաշտային բանակը, որ ժամանակին մնացորդային, այսպես ասած, բանակ էր, սովետի ժամանակ շատ հնարավոր էր, որ սովետական բանակը հարվածի միջուկային զենքով։ Ներեցեք, ընդհատեմ ձեզ, մեր գործընկեր Տիրան Լոկմագյուզյանը, ով առաջ Թուրքիայի քաղաքացի էր, հենց այդ բանակում էր ծառայում, ու գոնե իր ծառայության ժամանակ նա ուղղակիորեն հետևյալներ ասում, որ այդ բանակը ոչ թե նրա համար էր, որպեսզի կռվեր սովետական զորքի հետ, որը պետք է հարձակվեր, այլ որպեսզի կազմակերպեր հարաբերականորեն անվնաս նահանջը տեղացիների մինչև կենտրոնական Անատոլիա, որտեղ օրերի ընթացքում պետք է օժանդակության հասնեին ամերիկյան ու ՆԱՏՕ-ի իր դաշնակիցներ, այսինքն դա ոչ այդքան բանակ էր, որքան էվակուացիոն ուժեր, ասենք այսպես, ամենն դեպս իր ծառայությունն այդպեսին եղել, իրենց մարտական առաջադրանքը պարապմունքները բացառապես նահանջելուն էին ուղղված այն ժամանակ, բայց դա 30 տարի առաջ էր։ Չեմ կարծում, որ բացառապես, ասենք, նահանջի համար էր նախատեսված երրորդ դաշտային բանակը, բայց նաև տես սցենարներ ինքը պարտադիր պիտի ունենար, ոնց որ սովետական միությունը, սովետական բանակ ուներ նահանջելու, ասենք, սցենար, դրա պատճառով ինքը Հայաստանի Հանրապետությունում կարելի ասել ոչ մի ստրատեգիական ուժեր չէր պահում, ոչ մի ավիացիոն, ասենք, բանակը 19-րդ Ադրբեջանի Հանրապետության տարածքում էր պահում, սովետական Ադրբեջանի, այնտեղ մնացած, ասենք, ուժերը կարճ ասած մեծ պահեստներ, բան, ամեն ինչը ավելի ենկոմներ, կամ քրի աջ ափին, բայց անմիջապես Կուրգետին մոտիկ, կամ քրի ձախ ափին, որտեղ, ասենք, ինչ որտեղ ավելի հետ քաշվելով Պրոժինի դերք խաղար սովետական բանակը կսեղմվեր և պատասխան գործողությունների ակտիվ անցնելու հնարավորություն կստանար։ Մենք այդ շռայլությունից զրկված ենք, իհարկե։ Հիմա մի քիչ հետո լուրերը կսկսվեն, մինչև սկսվել ես փոքրիկ ամփոփում անեմ, դուք ինձ ասեք, ինչն եմ ես ճիշտ հասկացել, ինչը սխալ։ Ուրեմն, չնայած նրան, որ
Թուրքիայի կողմից բավականին լուրջ ուժեր են կանգնած։ Երրորդ դաշտային բանակը շուրջ 100 հազարանոց, զուտ ֆիզիկապես ռելիեֆի առանձնահատկությունները հաշվի առնելով, մարտի մեջ առաջին Շարասյան մեջ մտնելու է ոչ ավել քան 30,000։ Ճիշտ եմ ասում։ Կարծում եմ, այո։ 30,000-ը էֆեկտիվ պահելու համար Հայաստանի կողմից դուք ասացիք, որ պետք է մի ստանդարտ գերմանական դիվիզիայի չափ զորք 12-14,000, ու այդ պարագայում մենք էֆեկտիվորեն կարողանանք կանգնեցնել այդ հարձակումը, ճիշտ հասկացա։ 14-15,000 հոգի, այո, համապատասխան արտիլերիայով, օժանդակված եւ այլն։ Հիմա ես ճիշտ եմ հասկանում, որ այս հարաբերակցությունը, հատկապես մեր կողմի, հա, թվեր, դա առանձնապես հերու չի նրանից, ինչ որ այդ կողմում կա։ Բացարձակ հերու չի։ Իմ համար գոնե սա ինչ-որ հանգստացուցիչ հանգամանք է, որ այնպես չի, որ 18 թվականի նման թուրքերը մի փոքր ավելացում անեմ, էլի։ Ուրեմն ոչ թե այդ ուժերը ցենց ընդհանուր ճակատով պիտի պահեն, ոչ էլ թուրքը ընդհանուր ճակատով քարցակվի, այդքան շատ չեն այն տեղերը, որտեղ ինքը կարողանա, ասենք, բռունցք կազմելով ներս մտնի, այս հաղթարի հետ։ Դա նշանակում է ինքը պիտի ունենա մի քանի հատ կեղծ հարձակման, ասենք, պլացդարմներ, մի քանի հատ ռեալ, մի քանի հատ կստացվի լավա, չի ստացվի ջանդամ, այս տարբերակներով ինքը ունենալու է մինչև 9 խոշոր, ասենք, հարձակվելու հնարավորություն իրեն տվող, ասենք, պլացդարմ։ Ու հաշվի առնելով այդ ամեն ինչը արտիլերիայով ծածկելը 1-ից 1, մեր արտիլերիայով, այս շատ ճիշտ նկատեցիք, որ 93 թիվ ու այսօրվա զինված ուժեր, գոնե զինված ուժերի առումով մենք շատ ենք տարբերվում, մենք են անպաշտպան ֆիդայական ջոկատներով պատերազմող երկիրը չենք, ֆիդայական ջոկատներով և եռանսյա հավաքներով մենք այսօրով ունենք նորմալ կանոնավոր բանակ, որը իմ կարծիքով արդիականացնելու կարիք ունի ու ոնց որ թե դեպի դրանա գնում, բայց ինքը հաստատ շատ ավելի լուրջ սրած ատամներ ունի, քան ասենք ունեինք մենք 90 թվականների սկզբին։ Մի հետաքրքիր նկատառում էլ, վստահ եմ ձեզ հետաքրքիր կլինի, մի ընկեր ունեմ խաղաղապահ, որում այսպես աչքի ընկնող խաղաղապահ, ծառայել է աշխարհի բոլոր բանակների հետ, չգիտեմ, մի 100 հատ առաքելության է մասնակցել խաղաղապահ, վերապատրաստվել է, գոնե այսպես եղած բանակներից, գոնե զորավարժության բոլորի հետ մասնակցել է, մի օր նստած բանակներից էինք խոսում իր տպավորություններից։ Ու հասանք թուրքական բանակին, ասում եմ, իսկ թուրքական բանակն ինչպիսին, ես մտածես, ոնց ասեմ, ասես, այ մեր բանակը գիտես, ասում եմ հացարը, ասա, մեկին մեկ մեր բանակն է ուղակի մեծ, այսինքն այն կարծրատիպեր իրենց անհավանական, չգիտեմ, այդ մարդակերական էության ու գերբնական մարտունակության մասին նույնպես այդքան էլ չեն համապատասխանում, որքան ես եմ հասկանում իրականությանը, որքան շատերիս թվում։ Ուղղակի եկեք վերադառնանք այդ թատերաբեմ հնարավոր։ Ինչ պետք է իրենից ներկայացնի այդ 15,000-անոց զորախումբը, որը պետք է կանգնի թուրքերի դիմաց հարձակման դեպքում։ Առաջինը մենք ունենք պայմանագիր ռուսների հետ, անդրադառնամ դրան մի հատ։ Եթե ուզում եք հայհոյված լինել, անդրադարձեք։ Մենք ունենք այդ դեռ ունենք անհրաժեշտությունը, ռուսական զորքերի, ասենք, կարիքն ունենք, մեր սխալնա, որ իրենք այդտեղ են գտնվում, մեր սխալնա ինչի մասին է խոսքը, որ մենք ոչ մի բան չարեցինք, որ այդ կարիքը էլ չլինի, բայց պիտի հաշվի առնես, որ ռուսական զորքեր են ընդտեղակայված, որոնց հնարավորությունը ռազմաբազայի հնարավորությունն է, ոչ թե զորամիավորման, դա դիվիզիա չի, դա ռազմաբազա է, որի հիման վրա, ասենք, եթե ռուսը բանակված է, կարա, այո, այո, մինչև բանակ կարա դառնա, ասենք, եթե լրիվ իր անձնակազմով չէ, բայց մի տասնապատիկ աճելու հնարավորություն ունի։ Խնդիրները քաղաքական չեմ էլ ուզում դրան անդրադառնան, Վրաստանի տարածքով գալ, օթային ճամփա, քանի չանդրադառնա, բայց օրինալ լինի ռուսի սաթը, խոսքս սրա մասին, հիմա եկեք ամենավատ տարբեր, ռուսը չի կրվում։ Այս հետ էի ուզում ասել, մենք ասենք, եթե հենվենք միայն ռուսի վրա, չի բացառում, որ ինչ-ինչ պատճառներով, քաղաքական, գումարային, վերջը-վերջով տենց փաստեր էլ կա, ասենք, Հարասլավյան 7 միլիարդ դոլարով, ասենք, ռուսը Հարասլավյանին վաճառեց, կոնկրետ թիվ եմ ասում, էլի, մեկ էլ տեսար, էլի, հիմա ճգնաժամամոտները, խեղճ տղեր կա, ասենք, փող չունեն, որ պրեստավիցերսկի ծախսերը անեն, Ադրբեջանի զենքը ծախում են,
Դե դա քիչ է, իրանց ծախսերը ավելի շատ է, ու կարող է այսօրով ճիշտ է, մենք հարասլավիա չենք, բայց այսօրով ինֆլյացիան հաշվի առնելով կարող է մի 20 միլիարդով էլ մեզ ծախեն, մեկ էլ տեսար, էլի։ Համենայն դեպս իր բանը փայլուն ուղեղը, ասենք ռուսական կառավարության հավաքական փայլուն ուղեղը ատոմական է կառուցում անհասկանալի, ասենք, պայմաններով Թուրքիայում կառուցում։ Թուրքիայում, ասենք, ատոմական է կառուցում։ Կարճ ասած, հնարավոր է մենք մնանք Թուրքի հետ, հայերեն ասած, ադին նադին։ Ինչպես եղավ, ասենք, 1917 թվականին։ Ինչ ենք անում, որ 1917 թվականը որը չէ։ Շատ նման դեպքեր ա եղել, շատ նման դեպքեր ա եղել։ Մենք 17 թվականը հիշում ենք, որովհետև, ասենք, ինքը մեծ էր, աշխարհամարտից էր, իսկ ասենք, որովհետև մեր սիրելի Զորավար Անդրանիկին ձեր մեջքի հետևը այդ իրավիճակում Էրզրումից մինչև Նախճեվան բավականին վատ ձևով հետ էր շփվում։ Նույն ձևով, ասենք, հարսը հանձնվեց, ասենք, ռուսի օգնությամբ, երևի գիտեք, հա, իրանց հերն էլ անիծած։ Հիմա եթե չի կարվում ռուսը, մենք ենք։ Եթե ռուսը չի կարվում, մենք այդ 5000 պակասը, այդ 5000-անոց 4.5 5000-անոց ռուսական բազայի պակասը լրացնելու համար կրկնակի ավել մարդ պիտի ունենանք։ Որովհետև ռուսական այդ ռազմաբազան հենց բազա է, նա նախատեսված է այդտեղ ուժեր գալու ու ասենք լայնամասշտաբ գործողություններ անելու դեպքում։ Բայց այդտեղ եղած չեղածը, եթե չեմ սխալվում, մի 100 տանկի չափ է, այդտեղ մի տանկային գունդ է իր համապատասխան զրահամեքենաներով եւ այլնով եւ այլն։ Բայց ինքը կոմունիկացիաներ եւ այլն ամեն ինչ ունի, որ լայնանա։ Այսինքն մեր 15000-ը դարձավ 20-22։ Այո, մենք պիտի լինենք, դաժե 20-22 չէ, եթե 30,000 հոգյակով վրա հարցակվում, հետևից մեկ 30 և երկրորդ 30-ն են կանգնացել, իրանց ռեզերվիստներին չհաշված, դու պիտի 30,000-անոց զորք ունենաս։ Ոչ, ես հասկանում եմ, դուք ամենավատ սցենարն եք հիմա պատկերացնում, բայց եկեք հիմա տեղանքը քննարկեցինք, եկեք մի քիչ ժամանակային բաններ քննարկենք։ Ես ինձ ինչ-որ բան ասում է, որ եթե ինքը հանդգնի էլ, փորձի էլ ինչ-որ բան անել, ինքը ունենալու է 5-6 օր ժամանակ, ոչ ավել ժամանակակից աշխարհ։ Դա քաղաքական ինչ-որ բան է։ Սրա մասին է խոսքը։ 5-րդ, 6-րդ օր, երբ որ աշխարհը տեսնի, որ չի լուծվում հայերի հարցը, չեն բնաջնջվում այս մարդիկ, այսինքն չստացվեց այդ ցեղասպանը, հաղթողներ ինչ են դատում, չէ՞։ Եթե ինքը 5-6 օրվա ընթացքում չհաղթի, այդ ամեն ինչը կսկսի ուրիշ բաների վերածվել։ Եկեք հաշվի առնենք ռելեֆը, որի մասին մենք առաջ խոսեցինք, եկեք հաշվի առնենք ժամանակը 10 օր։ Այդ 10 օրն էլ ես դրան այնքան համաձայն չեմ, որտեվ էլի էլի քաղաքական է, եկեք նայենք, որ ռազմական տեսակ։ Եթե ես այ բանակում ծառայում, մեզ հրահանգավորում էին հետևյալ կերպ, այսինքն դա բազմաթիվ անգամներ է ասվել, երկու շաբաթ, այսինքն մարտական գործողությունները, որոնք ենթադրվում էին տեսականորեն կարող էին տեղի ունենալ 2008-2010 թվականին, շտաբի կողմից գնահատվում էին, այսպես, երկու շաբաթ ժամանակահատվածում։ Այ մենք ունենք այս թաթերաբեմը, որտեղ 30,000-ից ավել մարդ չի տեղավորվում, ու երկու շաբաթ։ Եկեք այս երկու հանգամանքները հաշվի առնենք։ Եթե մենք հաշվի առնենք երկու շաբաթ, ինչին ես կողջեմ, իմ կարծիքով պիտի հաշվի առնես մոտ 2 ամիս, բան, որովհետև այդ քաղաքական կանգնացնող ուժերը հենց նույն Աֆրինը չեն էլ փորձում կանգնացնեն, երբ որ մտան, չեն փորձում կանգնացնել, որովհետև դիմադրություն չկա այն կողմից։ Իսկ երբ որ դիմադրություն կար, ասենք, Քրդստանի տարածքում, բանի, Իրաքի Քրդստանում, ու եթե մենք այնպես ենք դիմադրելու, ինչպես քրդերն Աֆրինում կամ Իրաքյան Քրդստանում, եկեք հանձնվենք։ Չէ, խոսքը իսկական դիմադրության մասին է։ Ես արտաքին աշխարհի, ասենք, աղմուկի մասին եմ խոսում։ Չկար այտենց լուրջ աղմուկ։ Դա իսկ երկու ամիս, որտե՞ղ չի երկու ամիս։ Ասեմ ինչ է երկու ամիս, որովհետև հիմնականում լեռներում խոշորամասշտաբ գործողությունները լինելու են ֆազաներով։ Ֆազաներով, որտեղ բնությունը միշտ չի բարենպաստ պայմաններ ստեղծում, որ ասենք մեծ մարդկային խմբավորումներ, ասենք խմբեր ինչ-որ մի տեղ գտնվեն, գոյություն ունեն, ասենք, վարակներ, գոյություն ունի ցեղ, որը դժվարացնում է տեղաշարժվելը, իսկ հարձակվողը պիտի տեղաշարժվի, պիտի սովորի, կարողանա, ձյուն գոյություն ունի։ Ու ես ճիշտ եմ հասկանում, որ ըստ ձեր քարտեզի, զուտ աշխարհագրորեն, ամեն ինչ ընդհանրելու է մոտավորապես այնպես, ինչպես 18 թվականին, որտեղ այն իրավիճակը, որը դուք նկարագրում եք, նշանակում է, որ թուրքերը անցնելու են ամբողջ Արարատյան դաշտավայրը, մենք ամրանանք Բաշապարանում, Թալինի այդ բարձրների վրա, այդտեղ իրենց աղանք ու սկսենք այդտեղից իրենց հետ շփրտել։ Այդ վատագույն սցենարը հենց դա է։ Եկեք վատագույնի մասին խոսենք։ Օկտեմբերյան, Արտաշատ,
Էջ միածինը չէ։ Անցնում են թուրքերին, մենք էվակուացնում ենք բնակչությունը, քաշվում ենք մի խոսքով։ Մենք ընդհանրապես չենք խոսում իրենց դաշնակից եղբայր Ադրբեջան Հանրապետության մասին, չէ՞։ Միայն Օսմանի։ Չէ, դիտարկում ենք միայն այդ տարբերակ։ Երկու ամիս ու մոտավորապես ասենք պրագնոզ պագոդի պետք է բարենպաստ լինի, ասենք որ իրանք ավելի երկար բանանեն, այսինքն վատագույն տարբերակով, ամենավատը ռուսը չի կռվում, ամերիկացին չի, ոչ մի բան տարբերակ, մեկին մեկ անգլացին, ֆրանսիացին ընդհանրապես այ-օյ անում, ոնց որ իրանք մոտ սովորում են։ Հայ թուրքական պատերազմը տևելու է 2 ամիս ու 2 ամսում մենք իրենց աղալու ենք ու վերականգնենք միջ պատերազմյան կոնֆիգուրացիան բնագծի, ճիշտ եմ ասում։ Իսկ եթե լավ պատրաստված ռեզերվ ունենանք եւ բանակը պատրաստ լինի գրոհող գործողությունների, դա կարող է չլինի 2 ամիս անընդհատ թուրքերի գրոհերով, դա կարող է լինի նաեւ մեր նվաճումներով։ Մի քիչ աբսուրդ բան է, ինչի՞, ինչի՞ աբսուրդ, եթե այստեղ մի կարևոր հանգամանք էլ կա, մինչև ովան չի շարունակել, եկեք հրաժեշտ տանք մեր ռադիոլսողներին, որովհետև ռադիոյով մեր եթերաժամը սպառվեց, հարգելի ռադիոլսողներ, ում հետաքրքիր է զրույցի շարունակությունը, լրատվական կետ.am կայքի բաժանորդագրային տիրույթում հաղորդումը դրված է, շնորհակալություն ենք ձեզ հայտնում ուշադրության համար։ Հիմա բաժանորդագրային տիրույթում ենք, այստեղ մի կարևոր բան կա, պետք է միշտ հիշել, այս իմ համար ամենակարևոր բաներից մեկն է, Երևանից արաքս ուղիղ գծով տեսականորեն, շատ տեսականորեն, եթե հրետանին բերվի գետի ապ, ամենա պարզ թնդանոթով, մոտավորապես են թնդանոթով, որը մանումենտում է մեր մոտ դրված, մինչև Երևան հանգիստ հասնում է, Չարբախ, Նայիրիտ գործարան եւ այլն եւ այլն, այսինքն եթե այդ ամեն ինչը սկսվեց, մենք մահասանք ամենահետաքրքիր տեղը, մենք ուղակի այլ տարբերակ չենք ունենա, քան Արաքսի հակառակ կողմում 10-15 կիլոմետրանոց անվտանգության գոտիներ ստեղծելու, այսինքն գետը մենք ենք իրականում անցնելու, ոչ թե իրենք։ Դարապես սուրմալուի կեսը մեզ մեր համար անցնելը շատ ավելի քրիտիկական կարևորություն ունի, քան թուրքերի համար, որոնք հասկանում։ Որովհետև Արարատյան, ասենք այդ դուետը սարերի, ասենք մասիսը անպայման պիտի ասենք դառնա մեր համար սահման, գոնե Ջրբաժանով, այո, Ջրբաժանով գոնե, ու եթե դա չարվի, իրոք ասենք լուրջ հետևանք, իսկ հյուսիս արևմտյան կողմից բնական գիծը որն է, հյուսիս արևմտյան կողմը, մենք ընդեղ եթե սկսենք մտնել այդ լեռնային տարածքները, մենք կբախվենք նույն ձևով ասենք լեռնային տարածքներում մարզված բան ու շատ ավելի մեծաթիվ զորքերի, որը պրոբլեմա լինելու, ավելի ճիշտ կլինի մենք Ջրբաժանով ընդեղ պաշտպանվենք ու իհարկե ուշադրություն դարձնելով վրացական տարածքը, որովհետև չի բացառվում, որ թուրքը անտեսի Վրաստանի, ասենք, սիմվոլիկ պետական մերժումները, չգիտեմ, պրոցեսները եւ նոտաները եւ ասենք Վրաստանի տարածքով փորձի մտնի, ուրեմն այդեղ պիտի լինենք ոնց որ ասած անսասան, բայց Սուրմալու օկրուգի կեսը պիտի անպայման վերցվի, որովհետև եթե դու չվերցնես, այլ ոնց որ դուք նշեցիք, մենք լուրջ խնդիրներ ենք ունենալու, հենց Վոլնա արտիլերիայով կարողանալու ենք խփեն Երևանի մատույցներին։ Ինչքան ուզեն։ Այո, դե Վոլնա արտիլերիան հենց ինչքան ուզենի, ինչքան ուզեն։ Հեռահար ամենաէժան բանն է, ասենք տարբերակն է կրակելու եւ ո՞վ է երբևիցե մտածել եք, հաշվարկել եք այն նմանց հատկի համար սահմանը Արաքս գետից գոնե այդ հատվածում Արարատի Ջրբաժան տեղափոխելու համար ինչ ռեսուրսներ պետք է գան։ Չէ՞, մենք ենք նույն պրոբլեմի առջև ենք, այդ նույն ինքը, քանի որ բան է, ոնց զորային խաղերի բաների տեսքով այդում քիչ թե շատ ինֆորմացիան պիտի հաշվի չառնես, որը այս պահին ասենք իրավիճակը ստեղծվել է անդե, ասենք կա 90,000, դու պիտի ինչ որտեղ հաշվի առնես, որ 90 չի, այլ արդեն 150, հա, կամ ասենք իր հարցակվելու նախորդային դու ես հարցակվում, այդ դեպքում քո դեմ կանգնածա միայն ժանդարմերիան, բալևոր ժանդարմերիան, այդ իրանց մոտ ոնց որ ներքին զորքեր եւ սահմանապահ ենս իրար այդ խառը զինված զինված ոստիկաններ, դաշտային ժանդարմերիան, այդ դեպքում դա շատ ռեալ է ու Երևակայի հատուկ նշանակության բրիգադը իր հետևից տանող 1-1.5 բրիգադ մոտավորապես ընդհանուր թիվը 5000 հոգի, դա բավարար կլինի, որ Սուրմալուի կեսը վերցնես, հաշվի առնելով որ ընդեղ սկզբի համար
ձորքեր չկան գրեթե, այնտեղ կան ժանդարմերիան, այդ ժանդարման իրենք, այսինքն եթե այդ թուրքական պատերազմը սկսի ոչ թե իրենց հարձակման, այլ մեր, այո, եթե պիտի աշվի առնես նախ ով ա քո դեմ կանգնած, չէ՞, քո դեմ եթե ժանդարման ա, իրենք սովորեն 100 հոգով մեկին ծեցելը, հատ քուրդ բռնեն, սարերով գանյատանեն, հետո բռնեն ծեցելը, ասես տեսել ենք վերջերս, հա, կարծես այդ ա իրանց սովորությունները, հիմա Սիրիայել են մտել, նաև ժանդարմերիայի ուժերը իսկ ինչ են իրանք անում, իրանք չեն էլ գրում, իրանք ընդհանրապես ասենք սարերում այդ թակուբի սնայպերների բաների հետևից որս են անում։ Հիմա եթե դու մտնես կանոնավոր բանակով ու այդ ժանդարմերիայի պատներ, բանը, զասլոնը տապալես, դու հանգիստ դուրս ես գալի միջև ջրբաժան, եւ կոնտրոլի տակ ես պահում այդ տարածքը, միայն իրենց ջախջախել դուրս գալ մի 4-5 անգամ ավելի քիչ ուժ ա պետք, բայց կոնտրոլի տակ պահել, այսինքն նույնիսկ ամենավատ հանգամանքներում, ամենավատ ներեցեք ռուսական բարի համար, արդեն եթերում չենք, այսպես համացանցում կարելի, ամենավատ ռասկլադներով անգամ հայ թուրքական արճակատումը այնպես չի, որ մեր դատավճիռն է, այսինքն բոլոր հնարավոր տարբերակներով մենք շատ լուրջ շանսեր ունենք փառքով դուրս գալու այդ պատմությունից, ու մենակ մոտիվացիայի խնդիրը չի, էլի մոտիվացիան հիմնականում ասենք զինվորների վրա է տարածվում, զինվորների դաշտում գտնված ասենք սպաների շտաբերը կարող է մոտիվացիաներով չղեկավարվեն, իրենք, բայց այլ նկատառումներով, հա, այլ նկատառումներով կարող է իրենք շարժվեն, ասենք կարիերներ ռոստ եւ այլն, հազար ու մի ուրիշ պատճառ կարա լինի, բայց ցանկացած շտաբ, որըս ռասկլադը նայի, մենակ ասենք մեր բախտը կբերի, եթե թուրքական մեծամտությունը ասենք իրանց շտաբային այդ խաղերի մեջ չբերի նրան, որ իրենք նման սցենար մշակեն, հա, ցանկացած խաղի դեպքում դու պիտի փորձես ապահովես քո բնակչությունը, պիտի ապահովես քո խոցելի հատվածները, դարձնես ինչ որտեղ պաշտպանված ու ինչ որտեղ հեռացնես, եթե ոչ քո բնակչությունը կամ բնակավայրը, դա եթե անհնար է, դու պիտի հեռացնես ճակատը իրանցից։ Այն ժամանակ, ասենք 18 թվականին Սարդարապատում, ինչն էր պատճառը, որ ցույց հելան ստիպված արդեն հասնում էին Երևան, այս հիմնական հավաքված փախստականներ ընդեղ էին, Երևան Էջմիածին հիմնական բնակչություններ էս երկրի, ու ինչ էր ստացվում, որ մի քիչ էլ եսկոմ ու ասենք արդեն թուրը եւ թվանքը թուրքի հասնելի։ Ես այդու խոսում եք, ես անընդհատ սայ մտածում դեր ամենասկզբում հաղորդման ուժերի հարաբերակցությունն եմ նայում, 18 թվականի մեր եւ թուրքերի ուժերի հարաբերակցությունը եւ այսօր մեր եւ թուրքերի հարաբերակցությունը, պետք է բոլոր թերությունները հաշվի առնելով այնուամենայնիվ ասենք, որ այսօր մեր այսպես տարբերությունը շատ ավելի լավն է այդ հարաբերակցությունը, քան 18 թվականին։ Համաձայն չէ՞։ Թվային ոչ։ Բոլոր թվային ու ոչ։ Չէ, բոլոր տեսանկյուններից, բոլոր պարամետրերը հաշվի առնելով հանդերձ, այսօր շատ ավելի լավ է, քան 18-ից։ Շատ տհաճ բան եմ ուզում ասեմ, ընդհանրապես մենք հպարտանում ենք Սարդարապատով, ես էլ եմ հպարտանում, ճիշտ ասած, այդ հերոսամարտի տեղում գտնված մարտիկների եւ կամավորների սխրագործություններով, բայց վերջը վերջո ասենք դա հպարտանալու բան չի էլի։ Ինչի՞ է դա։ Գյումրին տվեցինք, կարսը տվեցինք, ամեն ինչ տվեցիր ինչ հնարավոր է, ու վերջում ստիպված եղար ոտքի կանգնես։ Այդ մենք պիտի խելացի լինենք, էլի մենք պիտի խելացի լինենք, ոչ միայն նախորոք անենք ինչ-որ գործողություններ կռվի դաշտում, այլ մինչև կռվի դաշտ որոշ գործողություններ պիտի անես։ Հիմա բազմաթիվ տուրիստներ, որ գնում են Արարատ, Սարեմ Բարձրանում, ինձ եղել է 3 անգամ հրավիրել են, ասենք, որտեղ ես կարայի գնայի, ասենք, գոնը 2-ի հետ ժամանակագրական առումով, ես հրաժարվեցի, որտեղ ես մի անգամ եմ եղել Թուրքիայի տարածքում, երբ որ մեքենայով գալիս էի, ու էլ ընդեղ զենքով, միայն զենքով կլինեմ։ Այ հիմա տուրիստներ են գնում, եթե տեղյակ եք, 30-ական թվականներին գերմանական գրեթե բոլոր սպայական կազմը, որը լեռնային հրաձգության հետ առնչվում էր, այդ դրած դիվիզիաներից մեկը, Էդելվեյսեր կոչվում, ամենաճանաչվածներ, իրանք բոլորը Կովկասով անցել են որպես տուրիստ, որպես ալպինիստ։ Հիմա մենք պիտի այդ տարածքը հորենք այդ տուրիստներով, հետաքրքրվողներով, ու այդ ամեն ինչը գուցե հորում ենք, ուրեմն ինչ որտեղ ամենը չի լավն ականում։ Իհարկե, չեմ ասում, որ սենց շպիոններով լսնենք այնտեղ, գիտեք ինչ, 21-րդ դարա, վերջը վերջը համացանց գոյություն ունի,
բայց փորձառու աչքով կոնկրետ քարտեզի վրա չնշված հատվածներով նայես, որտեղից կարա զրահատեխնիկա անցնի եւ որտեղ կարող ես, ասենք, անհրաժեշտության դեպքում թաքնվես մեծ զորքով, որտեղից հակառակորդի տեխնիկան կարա գա ու քարտեզի վրա պարզ չերևում, բայց դու պարզ աչքով տեսնում ես ու որտեղ մեր արտիլերիան խփի, դա հնարավոր է։ Խնդիրը գիտեք որն է։ Իմ կարծիքով խնդիրը շատ ավելի հոգեբանական է, քան ռազմավարական կամ մարտավարական։ Ես չգիտեմ ինչպես է ստացվել, մենք ազգովի այդ մեծ թուրքերից, ձեր բառապաշարով ասած Օսմանի թուրքերից ժամանակակից, մենք իրենցից մրսում ենք այնպես, կարծես իրենք այլ մոլորակային են, այսինքն մինչդեռ իրենց այդ պատերազմը ժամանակին ընդամենը 100 տարի առաջ, 150 տարի առաջ մեր ամենօրյա կենցաղի մասներ ու այնպես չէր, որ մենք փափուկ ասած ամենուր կպարտվում էինք իրենց։ Հիմա ձեր նկարագրած համադրություններով, ռեսուրսներով եւ այլնով անունը հենց անունը փոխում ես Թուրքիա, ուրիշ պետության անուն ես դնում, Հայաստանի անունը փոխում ես, տեսնում ես, որ շա բավականին հավասարը հավասարի պատերազմ է։ Այնպես չի, որ փոքրը այս դեպքում հավասարը հավասարի, այդը պարզաբանենք, էլի։ Հա չէ, 300 սպարտացիների առասպելը բոլորը գիտեն, երբ 300-ով իջնում են ձորը, որտեղ չի կարող տեղավորվել ամեն ինչ։ Որը ի դեպ ասենք այնքան էլ այտենց չէ, էլի։ Ինչևից է սկզբունքը, այդ 300 սպարտացիների սկզբունքը։ Տեղանքը թույլ չի տալիս, որ դու ավելի շատ մարդ կիրառես։ Հիմա վերադառնալով ձեր սիրած թեմային, եթե մենք կարողանում ենք մեր 240,000 ռեզերվը մոբիլիզացիոն պահել հարաբերականորեն նորմալ վիճակում, հա, գործարկելով առաջնային ռեզերվի ինստիտուտը, որը նորից բարեփոխումների շրջանակներում կարծես թե ներդրվում է, այսպես ասում, ամեն շաբաթ գնամ գրվում, այսպես այսօր վաղն եմ անում, բայց եթե այդ մարդիկ կուտակվեն, եթե դու այդ 240,000-ից գոնե 10% կարողանաս պահել առաջնային ռեզերվի ռեժիմում 6 ժամյա պատրաստության մեջ անընդհատ, դրա դիմաց իրանց տալով, ինչ որ չգիտեմ, լավություններ անելով քաղաքացիական կյանքում, եթե եղած զորքերին դու ավելացնում ես այդ կայծակ նային արագությամբ տեղ հասնող ռեզերվի այդ հատվածը, ունենում ես հարաբերականորեն գոնե թեթև զինված սահմանամերձ բնակչություն այն պայմանով, որ ինքն էլ անհրաժեշտության դեպքում կարող է հակետից բտեղ տեղափոխվել, պարվակարից վեկենալ, վերկանալ ու գալ, ասենք, չգիտեմ, Արարատի շարժան անհրաժեշտության դեպքում, այսինքն ժամերի ընթացքում հավաքել այդ քրիտիկական զանգվածը։ Մեծ հաշվով, եթե մենք մեր ռեզերվին վերաբերվում ենք իբրև ռեզերվի ու ռեզերվն իրեն ռեզերվավարի է, մենք ընդհանրապես որևէ բանի մասին մտածելու բան էլ չունենք, որովհետև որքան հասկանում եմ, տարածաշրջանի աշխարհագրությունը այնպիսին է, որ այդ 240,000-ը այսքան ծովե ցանկացած մարտական խնդիր լուծելու համար այն էլ պաշտպանողական կամ ինչ-որ սահմանափակ հարցակողական։ Նախ մտածելը միշտ կարևոր բան է, էլի, գործողությունը, ու միշտ պիտի մտածես, նույնիսկ եթե 500 հազարանոց բանակ ունես ու տարածքը 3 անգամ ավելի փոքր է։ 240 հազարանոց այդ մեր ռեզերվը, ես չեմ կարծում, որ հենց 240 հազարներ մարտի դաշտա դուրս գալու, բնական ավս, այդքան, այ ոնց որ թուրքը 30 հազարով Օսմանը կարա վրա տա, նույն ձևով դու այդտեղ 30 հազարից ոչ ավել ուշ կարաս կերարես, մնացած ավելի շուտ թիրախի դեր են խաղալու, եթե ասենք այդտեղ կուտակված լինեն մոտակայքում, բայց առաջնային ռեզերվն էլ ինձ այդ գաղափարը դուր է գալի, ու միևնույն ժամանակ ես այդպես վերապահորեն եմ դրան նայում, ինչի համար, իմ կարծիքով ցանկացած Հայաստանի հասուն մարդ պիտի զենքին տիրապետի, պիտի շուրջ ստորաբաժանմանը կցված լինի, կամ ոստիկանական, կամ բանակային, կամ ազգային անվտանգության, կամ MCS-ի կապ չունի, որովհետև այդ ամեն բանը համակարգերը, այդ գերատեսչությունները մի համակարգի մաս են, որը պատերազմող, ասենք, բռունցքի պես պիտի կարողանա աշխատի, այս մատերը պիտի ցալվեն, բռունցք դառնան, բոլորը պիտի լինեն, նույնիսկ ինվալիդները, կանայք, բանը Լենինգրադում հատուկ ջոկատներ են ստեղծվել ժամանակին, այդ բլոկադայի մեջ երբ որ եղել էր, որտեղ անչափահաս երեխաներին էին օգտագործում, ոնց որ MCS-ի դեր խաղային, իրենց յուգենտը թութու կտուրների վրա լինե պահողները վերջին 14-15 տարեկան, լավ օրինակ չի, դուրս չի գալի, դրա մասին ասում թութու, հա, բայց բանը Լենինգրադում կոնկրետ այդ բլոկադայի ժամանակ բազմաթիվ տասնյակ, ասենք, խմբեր կային երեխաների, որոնք կտուրներում հերթապայում էին, ու ասեք այդ զաժիգացելնի սնարյադները, երբ որ գալիս էին, վեդրոներով ջուր ունեին, միանգամից հատուկ կլեշերով բռնում, թաթախում էին, եւ շենքերը չէին այրվում։
Երբ որ անհրաժեշտությունը ստեղծվավ, գարուն էր գալի, իսկ այնտեղ կանալիզացիան չէր աշխատում, ասենք, բազմաբնակարային շենքերը իրենց գործերը անում էին պատուանից, դուրս էին նետում ու սարեր էին ասենք գոյացել, այդ սարերը հենց գարնանը հասկացան, որ խալերայի բանը կամավորներով, էդի բանակը չի արել, կամավորներով, որոնք ասենք շատ կազմակերպված ինչ-որ ջոկատների են վերածվել, տարածքային բնակիչներից բան ռաբոչի կամանդաներ էլի, ասենք աշխատանքային ջոկատների են վերածել, որոնք շատ արագ Լենինգրադը մաքրել են և ոչ մի խոլերացիվ բան, այտենց հիվանդություններ չի տարածվել։ Մենք պիտի լավ մոբիլիզացված ժողովուրդ լինենք, ոչ թե միլիտարաս 40,000-ը, որ ասում են, հենց դա էլի նկատի ունեն, այնպես չի, որ այսպես կարելի է սցենարով 1.5 միլիոն մարդ ենք ապրում ստեղ, այլ ոչ թե ասենք 2.5-ից 3, ոնց որ ես եմ կարծում, նույնիսկ այդ 1.5 միլիոնից մի միլիոնը զենք բռնելու հնարավորություն ունի, առողջական, կամ ասենք տարիքային, կանայք պարտադիր, եթե դու ազգ բանակ ես ասում, որ 50%-ը մինիմում շպրտում ես դուրս, էլ ոնց եղավ ազգ բանակ, պիտի ասվի կիսազգ բանակ, կամ տղամարդկանց բանակ, սենց մի բան պիտի ասվի, ազգը դա վերջո առյուս դաստիրակողը Լվիցան է, եթե դու Լվիցա չու։ Որսանող էլ իդեպ։ Հա, իդեպ, որսանող էլ։ Շնորհակալություն, հարգելի ռադիոլսողներ, հարգելի ռադիոդիտողներ, հուսով եմ, ինձ որ շատ հետաքրքիր էր, վստահ եմ դուք էլ ձեզ համար ահագին բաներ պարզաբանեցիք, դուք դիտեցիք հետախույզի օրագիր հաղորդաշարի հերթական թողարկումը, սա Ովա Վարդանովի հեղինակային հաղորդումն է, երկրորդ հոսափողի մոտ Գարեգին Խումարյանն էր, հաջողություն, շնորհակալություն։ Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին և միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։Լրատվական ռադիո, FM 106.5